Սիրելի աշակերտներ, ցանկանում եմ ձեզ երջանկություն եւ հետագա հաջողություններ, բարի երթ ձեզ։ Ունենք մի պատմություն, տոխի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի։ Медлячок, чтобы ты заплакала, и пусть звучат мы все одинаково, и пусть банально и не талантливо, но как сумел на гитаре сыграл и спел. Մկրտեցեք զնոսա, անունոր և որդոյի ողքույն սրքով, Get low when the whistle go. Get low when the whistle go. Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի։ Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ էինք երջանիկ, դպրոցի ճամփան օլոր մոլոր տարիներ անցան գլոր ժամանակ մի պահ առել ես կյանք ու դարձել ես վերջին զանգ դպրոցի ճամփան օլոր մոլոր տարիներ անցան գլոր ժամանակ մի պահ առել ես կյանք ու դարձել ես վերջին զանգ Ես կողքի Բակում ենք մենք կրվել, տղերքով, մեկ դասից փախել, ոչ ավել ու ոչ պակաս, ձեզ եղել ենք պատուհաս, ես այստեղ լացել ու ռախացել, խեն սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավերժ կանգնած, հեռանում եմ ես Սիրելի աշակերտներ, սրտան շնորհավորում եմ ձեզ վերջին զանգի կապակցությամբ։ Ցանկանում եք, որ լինեք երջանիկ, առողջ, ապրեք խաղաղ երկնքի տակ։ Միշտ հարգեք ձեզնից մեծերին եւ աշխատեք հասնել ձեր նպատակներին։ Ինչ խոչընդոտներ է, որ ձեր ճանապարհին հանդիպեն ձեզ, աշխատեք այնքան թեթև ու հեշտ անցնել դրա վրայով, որ նույնիսկ չզգաք, որ դա խոչընդոտներ են եղել։ Ցանկանում եմ ձեզ երջանկություն եւ հետագա հաջողություններ, բարի երթ ձեզ։ Ճամփան օլոր տարիներ անցան գլոր ժամանակ մի պահ առել ես կյանք ու դարձել ես վերջին զանգ դպրոցի ճամփան օլոր տարիներ անցան գլոր ժամանակ մի պահ առել ես կյանք ու դարձել ես վերջին զանգ
Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Կանգնած եք նոր կյանք մտնող այս կամուրջին Զինված եք ոսմամբ տված մեր դպրոցի Կարոտի կանչով գալու եք դպրոցի դելի Բայց աշակերտ կրկին էլ մենք չենք լինի Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Վերջին զանգ դե հնչիր ու բարով մեր անգին հուշերով հեռանում ենք սիրով Վերջին զանգ դե հնչիր ու բարով դպրոցի հույսերով մենք մաղթում ենք մնաս բարով Բարի կատուստայցի շրջանորբա, վերջին զանգի տոնական միջոցառմանը։ Այսօր մենք նշում ենք մի կարևոր փուլ, անցում դեպի նոր աշխարհ, որտեղ մենք արդեն մեր քայլերով գնալու ենք մեր երազանքների հետևից։
Ամեն կարոքի այս հյուրընկալ ներքո մի զանգ է հնչում, ծիր և հողանջում, դա զանգն է վերջին, որ ավետում է սկիզբ նոր կյանքի։ Այժմ բեմ ենք հրավիրում մեր դպրոցի տնօրեն Տիկին Արոնց։ Սիրելի աշակերտներ, հարգարժան ուսուցիչներ և ծնողներ, այսօր զանգը հնչում է վերջին անգամ, ոչ թե ձեզ դասարան կանչելու, այլ ապագա հրավիրելու համար։ Սիրելի շրջանավարտներ, դուք նույնը չեք, ովքեր տարիներ առաջ մտան դպրոց, դուք դարձել եք ավելի ուժեղ, ավելի քաջ, դուք թույլ եք տվել սխալներ և սովորել նրանցից, դուք ծիծաղել եք, սայթաքել, երազել, կասկածել և այն ամենայնիվ, կանգնել եք, սա է ուժը։ Ձեզանից յուրաքանչյուրն իր մեջ կրակ է կրում, լույս, որ աշխարհը նախկինում երբեք չի տեսել, մի մարեք այն, մի փոխեք ինքներդ ձեզ համապատասխանելու ուրիշի պատկերացումներին այն մասին, թե ով պետք է լինեք, աշխարհը կրկնօրինակների կարիք չունի, այն ձեր կարիքն ունի, իսկական, ազնիվ ու համարձակ։ Դուք չեք ծնվել հետքերով գնալու համար, դուք ծնվել եք ձեր սեփական հետքը թողնելու համար։ Սիրելի ուսուցիչներ, դուք տվել եք ավելին, քան դասերն են, դուք տվել եք ձեր սրտերը, ձեր համբերությունը, ձեր իմաստությունը, սերն աշակերտների հանդեպ, ձեր հավատը տնկել են սերմեր, որոնք կծաղկեն տասնամյակներ շարունակ։ Շնորհակալություն, որ երբեք չեք հանձնվել։ Սիրելի ծնողներ, դուք բռնել եք լապտերի լույսը, երբ մտնել եք։ Դուք զոհաբերել եք, հավատացել և լուռ կանգնած եք եղել յուրաքանչյուր հաջողության ետևում։ Այս պահը նաև ձերն է։ Եվ հիմա, սիրելի աշակերտներ, երբ կանգնած եք վաղվա շեմին, հիշեք այս ամենը։ Կյանքը կփորձարկի ձեզ, այն կհարցնի, թե ով եք դուք, ոչ թե մեկ անգամ, այլ կրկին ու կրկին։ Եվ ամեն անգամ պատասխանեք քաջությամբ, ռիսկի դիմեք, տվեք համարձակ հարցեր, արագ ձախողվեք և ավելի արագ սովորեք, կառուցեք այն, ինչ դեռ գոյություն չունի, եղեք բարի, հատկապես, երբ դա դժվար է, երբեք ոչ ոք չի հավատում, որ դրա հնարավոր է անել, եղեք այն մեկը, ով փորձում է։ Դուք կրում եք ավելին, քան երազանքները, դուք կրում եք այս աշխարհը փոխելու ուժը։ Զանգը հնչել է, ոչ թե դուռը փակելու, այլ նոր դուռը բացելու համար։ Ուրեմն առաջ գնացեք, սրտերում կրակով և աչքերում աստղերով։ Շնորհավորում եմ, աշխարհը սպասում է ձեզ, բարի երթ։ Իսկ հիմա մի փոքրիկ անակնկալ ես ուզում եմ ինձ մոտ հրավիրել Սոսե Վարոսի Ապնուս Մասիհին ձեր ծափերի երգով։ Ես ուզում եմ շնորհակալագիր հանձնել, տրվում է Սուրեն Սպանդարյանի անվան համար 24 հիմնական դպրոցի 9-րդ դասարանի աշակերտուհի Սոսե Վարոսի Ապնուս Մասիհին դպրոցական օլիմպիադաներին ակտիվ մասնակցելու և բարձր միավորներ հավաքելու համար։
մեր դպրոցի տնօրեն Տիկին Ավետիսյանին։ Սիրելի տնօրեն, ձեր մեծության չափանիշը ազնիվեր նվիրումն է աշխատանքի։ Պատասխանատու այս աշխատանքում տոմուն եք, պահանջկոտ բայց բանի, օգտատար և մարդկային։ Ձեզ համար դպրոցը հարազատ ընտանիք է և դուք խորին պատասխանատվություն եք զգում նրա յուրաքանչյուր անդամի հանդեպ, լինի ուսուցիչ թե աշակերտ։ Սիրելի տնօրեն, եղել են պահեր, որ բարկացրել են ձեզ, քիչ են վշտացրել, բայց հավատացեք, դիտմամբ չենք արել։ Մենք քիչ թե շատ մանուկ ենք եղել, հենց այս դպրոցում ենք հասակայվել։ Ուրեմն շարունակեք ապրել և ստեղծագործել եղբոր ձեր շնորհիվ մեր դպրոցը մնա հզոր կանգուն, իսկ հայ աշակերտի կյանքը միշտ ապահով։ Շնորհակալություն Տիկին Ավետիսյան։ Ես գիտեմ, որ ոչինչ ես չէ կյանքում, նոր կյանքի շեմին կանգնած խորհում եմ, թե ինչքան լավ հիշողություններ մնացին դպրոցից պատերի ներսում։ Ու այսօր երբ ուսմունք թախծիրար են խառնվել, ես ուղղակի դուք մտածում եմ, կյանքից այս փոքր հատված այնքան բան տվեց ինձ, բայց այս դիսանգով ես մեծացա և պատրաստվում եմ նոր կյանք մտնել։ Այսօր ձեզ փոխանել է եկել մեր շատ սիրելի ընկեր Ավետիսյանը։ Մեր զրկումը ձեզ հետ սկսել է վաղուց, երբ դուք մեզ դասավանդում եք ինֆորմատիկա առարկա։ Ձեր պատասխանատվությունը գործի նկատմամբ մեզ սովորեցրել ավելի բարձրաճանաչ և գնահատել յուրաքանչյուր վայրկյանը։ Այսօր նույն պատասխանատվությամբ աշխատում եք փոխտնօրեն ուսման գծով։ Մեր շատ սիրելի ընկեր Մկրտչյան, ձեր մեծության չափանիշը ինքնամոռաց և անձնվեր նվիրումն է աշխատանքին։ Դուք ձեր ամբողջ ներուժը օգտագործեցիք հանուն դպրոցի բարելավման և զարգացման համար։ Ձեզ համար դպրոցը անփոխարինելի ընտանիք է, որտեղ դուք ապրեցիք երկար տարիներ։ Շնորհակալություն ձեզ ընկեր Մկրտչյան։ Դպրոցական տարիներն ամենահետաքրքիր և զվարճալի ժամանակներ են։ Դրանք հավերժ կմնան մեր հիշողություններում որպես ամենահանոտ և երջանիկ պահեր։ Շնորհակալ ենք ձեր ջանքերի, նվիրվածության և այն ջերմության համար, որ ամեն օր փոխանցում եք մեզ։ Մեզ միշտ հետաքրքրել է, թե ինչպես եք կարողանում վաստակել աշակերտների սերն ու հարգանքը։ Ձեր ներկայությունը դպրոցը դարձնում է ավելի ջերմ ու ոգեշնչող։ Ձեր խոսքերի մեջ կա մի ուժ, որ ոգեշնչում է առաջ շարժվել և հավատալ ինքներս մեզ։ Եղել են պահեր, որ ձեզ բարկացել ենք, բայց հետո զգացել ենք մեր սխալը։ Իսկ ձեր ջերմ ու բարի ժպիտը ասել է, հիմա գնացեք, հաջորդ անգամ չկրկնվի։ Շնորհակալ ենք ձեր կատարած մեծ աշխատանքի համար, ընկեր Նազարեն։ Պետք է բնավ թե կյանքի պահանջ, զանգն այսօր մեզ հավաքել մեկտեղ։ Վերջ, դպրոցական վերջին զանգ։ Մեկ զանգով ավարտվեց մանկությունս։ Հիմա քայլերս կտանեն ինձ մի ուրիշ աշխարհ, որտեղ ինձ այնքան մենակ կզգամ, առանց իմ մանկության հեքիաթի կմնամ։ Ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան, օրերը դպրոցական, այուսակ նստարան, ինչ երասեր, ինչ ամուջ, թե կատակեր և թե լուջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանքեր
հետ միշտ կմնամ անմոռաց, անբաժան հուշերը դպրոցական օրագիր պահարան ինչ ուրախ էր, ինչ անհոգ թե ձմեր և թե շոգ թե տանիք էր հայրական և թե տուն նվիրական դու աստուն էիր կողքից մանկության ընկերուհից բայց այսօր արի ու տես ես կարծես սիրում եմ քեզ ու հնչեց ծանքը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով մի քիչ աչքերով հարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին բայց ինչ արած նորակ բարով ու հնչեց ծաղիկը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով մի քիչ աչքերով կարոտելու եմ մենք դպրոցն ու բոլորին բայց ինչ արած նորակ բարով ու հնչեց ծաղիկը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով մի քիչ աչքերով կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին բայց ինչ արած պիտի գնամ մնա արոտ Վերջ, դպրոցական վերջին զանգ, մեր զանգով ավարտեց մանկությունս, որն այնքան քաշություն էր մեր շնորհնակում։ 9 տարի առաջ երբ առաջին անգամ մտանք Վերքան Երանելի թվասով դպրոց, ամուր բռնելով մայրիկների ձեռքերը։ Անցավ 9 տարի, մենք թերթցինք մեր կյանքի օրագրի դպրոցական էջերը, իսկ հիմա եկել է հրաշքի պահը։ Հրաշքի խոսքերը ավելի դժվար է ասել ոչ թե չիմացան ակիդելիկի, ոչ թե առայ միսոնական ցերեկույթ է, այլ վերջին զանգի ակորդն է կաղետում։ Մեր հիշողություններում միշտ բառը մնացել այն օրը, երբ մենք ոտ դրեցինք այս դպրոց և մեզ իր ջերմ ժպիտով դիմավորեց մեր սիրելի ընկեր Միրզոյանը և հենց այդ ժպիտը այս դպրոցը դարձրեց մերը, չիմացանք թե ինչպես անցան տարիները։ Շնորհակալ եմ ձեզ անմնացող նվիրումների ու ինքնպես ևս մեկ սերունդ կյանքի նոր ճանապարհ ուղեկցելու համար։ Ցավում եմ, որ էլ չեմ բացելու դասային դուռը և շփիտով չեմ բարևելու հարազատ ընկերներիս, որ էլ չեմ նստելու դպրոցական նստարանին, բայց միշտ հիշելու եմ սիրելի ուսուցիչներիս, որոնք դպրոցական դասերի հետ մեկտեղ ինձ համար կյանքի դասեր են տվել։ Խոստովանում եմ, որ երբեք չեմ մոռանա հեքիաթ դարձած դպրոցս, սիրելի ուսուցիչներիս, ընկերներիս, դասղեկիս։ Մեր ճանապարհները բաժանվելու են այսօր, բայց ես երջանիկ եմ, որ դուք իմ կյանքի ամենալուսավոր պահերի ուղեկիցն եք եղել։ Շնորհակալություն անդին հուշերի, ջերմ օրերի, ներողամտության և հոգատարության համար։ Շնորհակալություն մարդկային արժեքների այն մեծ պաշարի համար, որ այսօր տանում եմ ինձ հետ։ Հեռանում եք ձեզնից, մեր սիրելի դպրոցից։ Պատանեկան կյանքը մեզ նոր հորիզոններ է բացում։ Մի քիչ տխուր է, բայց նաև ուղղափոխ ձեր սահմանը։ Ընկերոհեր, շնորհակալ ենք ձեզ հումորով շահված ձեր խորհուրդների, չխնայված ջանքերի և սրտացավության համար։ Միշտ եռանդովնիկ ոգևորել եք, խրատել, ուշել։ Մեկ զայրացել եք, մեկ կատակել, համբերել եք միշտ ու սովորեցրել լավը տեսնել։ Եկավ հրաժեշտի պահը, որ պետք է բաժանվենք և հրաժեշտի խոսք ասենք։ Մեր շատ սիրելի դասղեկ թանկագին, թող շփի տերինի հավերժ ձեր ներքին։ Ուր էլ որ տանի ճանապարհն այս մեզ, հավատացեք, որ մենք միշտ կհիշենք ձեզ։ Հայոց լեզուն աշակերտների կրթության հիմնասյուն
հաղորդումներից է։ Այն ազդում է լեզվամտածողության վրա, ապահովում ոչ միայն հաղորդակցման մտությունները, այլև ազգային ինքնության ձևավորում։ Ձեր աշխատանքի շնորհիվ մենք ոչ միայն ճիշտ և գեղեցիկ ենք խոսում, այլև սկսում ենք կարևորել մեր լեզուն, պատմությունը, մշակույթը։ Դուք դրդում եք գիտակից, տիրակալ և մտածող քաղաքացի։ Ձեր շնորհիվ մենք ծանոթացանք հայ իրականությանը, սկսեցինք ավելի խոր հասկանալ մեր լեզվի կարևորությունը։ Շարունակեք դեռ երկար տարիներ կրթել հայ երեխաներին ձեր անթորի օրինակով։ Շնորհակալություն Ընկեր Հովհաննիսյան։ Լեզուն ժողովրդի պատմության և հիշողության կրողն է։ Նրա միջոցով ենք մենք կապ հաստատում մեր արմատների ավանդույթների հետ։ Այն տալիս է մեզ անհրաժեշտ գործողություն ժառանգությունը փոխանցելու համար։ Լեզվի միջոցով դուք մեզ սովորեցնում եք ճիշտ արտահայտել մեր մտքերը։ Ձեր շնորհիվ մենք սիրեցինք հայ գրականությունը, սիրեցինք գրողներին և հաղորդակից դարձանք նրանց ստեղծագործություններին։ Շնորհակալություն ձեզ Ընկեր Խաչատրյան։ As we stand on the threshold of a new journey, we want to take a moment to express our deepest gratitude for the wisdom, patience and passion that you have shared with us. Your lessons were more than just grammar and literature. They were windows into worlds, doors to angles, bridges to understanding and self-expression. May your days be filled with the same joy, power and inspiration that you have given to us. Thank you, Ms. Solomon, and we love and appreciate you. The beauty of English language, but also inspired us to dream bigger, think deeper, and believe in ourselves. Your encouragement and kindness have always shaped us in the ways we cannot fully express. We will always carry your lessons in our hearts, grateful for the privilege of being your students. We love and appreciate you, Mrs. Ohanian. Ваши уроки – это не просто правила и тексты. Это целый мир, наполненный красотой языка, глубиной мысли и богатством чувств. Вы научили нас выражать свои мысли ясно, красиво и грамотно, любить русское слово и гордиться его могуществом. Пусть каждый день приносит радость, а ваш труд всегда будет оценен по достоинству. Спасибо вам, Алла Георгиевна. Сегодня для нас звучит последний звонок, волнующий и трогательный момент, наполненный благодарности и воспоминаний. Хотим вас искренне поблагодарить за бесценное знание, за любовь к родному слову, за терпение и мудрость, которыми вы вывели нас через страницы русской литературы и грамматики. Хотим вам пожелать здоровья, счастья, вдохновения и благодарных учеников. Спасибо вам, Татьяна Самсонова и Елизавета Григорьевна.
կանգնած մեր ոտքերի վրա, սովորեցրեցիք Նյուտոնի օրենքները, մարմնի վրա ազդող ուժը հավասարելները զանգվածի եւ արագության արտադրյալին։ Շնորհակալություն Տիկին Հովանյան ձեր բարիության եւ ջեր վերաբերմունքի համար։ Ֆիզիկայի ուսուցիչները ոչ միայն գիտելիք են փոխանցում, այլև օգնում են հասկանալ տիեզերքի օրենքները, կյանքի գաղտնիքները, բնության հրաշքները։ Ձեր նվիրումն ու համբերությունը ոգեշնչում է սովորել, մտածել է բացահայտել։ Դուք ցույց եք տալիս, որ ֆիզիկան միայն բազմաձևեր չէ, այլև մտածողության արվեստ, որը կարող է մեզ առաջնորդել դեպի նոր հայտնագործություններ։ Շնորհակալություն ձեր սիրո լույսի եւ ջանքերի համար, որով լցնում եք մեր դասերը։ Մաթեմատիկան սովորեցնում ոչ միայն թվերի եւ բանաձևերի կերակուրում, այլև տրամաբանական մտածողության հմտությունների եւ համակարգված մտածելու կարողությունների։ Այսօր մենք գիտակցում ենք այն անգնահատելի աշխատանքը, որը դուք ներդրեցիք մեր մեջ։ Եվ մեզ ոչ միայն սովորեցիք գործողություններ կատարել տարբեր թվերով, այլ նաև սովորեցիք տրամաբանորեն մտածել եւ բարձրացրեցիք մեր արժանամակարգը։ Շնորհակալություն եկել Յունանի։ Վերջին զանգ, վերջին դաս, վերջին ողանջ։ Դպրոցական ասիլը տարիները ամփոփվում են վերջին զանգի արարողությամբ։ Ես իմ դպրոցական 7 տարիներ անց ընկածում իմ հայրենի Արցախում։ Հայրենիք, որն արև ճիշտ։ Հայրենիք, որտեղ անցել եմ մանկության Իսկ ես այս գեղեցիկ ու կարևոր օրով շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ Զաքեր Ղելեքյան։ Ձեր դասերից հասկացա, որ պետության գլխավոր հավաքական ուժը եկեղեցին է։ Իսկ մենք, լինելով առաջին իսկ քրիստոնյա ազգ, պետք է շարժվենք դեպի եկեղեցի, դեպի Աստված։ Շնորհակալ եմ ձեզ բարեհամբույր ընդունելության համար։ Շնորհակալ եմ բոլորիդ ջերմ ու լավ ընդունելության համար։ մեր հայրենիքն էր եւ ամենից համար այնքան մաքրամից էր, որ դժվար էր հավատալ, որ օրից մեկը կարել էր նրանից հեռանալ։ Մենք այնտեղ սովորել ենք սիրել կյանքը, անկախ ամեն բանից, որտեղ մեր միասնությունը, մեր հպարտությունը թևակողում էին հենց ամեն մի օր։ Բայց ցավոք, մենք ստիպված երանք թողնել մեր տունը, մեր կյանքի երազանքները, մեր չկտան հայրենիքը։ Մենք բռնեցինք գաղտնի ճամփա, անցանք բազմաթիվ փորձությունների միջով եւ հասանք մեր կորցրած հայրենիքի մյուս ծայր, բայց մեր սրտերը դեռ այնտեղ։ Եվ այսօր, երբ կանգնած եմ այս բեմում, անցնելով ծանր եւ ուսուցչաբար, ուզում եմ շնորհակալություն հայտնել հատկապես ձեզ, ընկեր Աֆրիկյան։ Դուք ձեր պատմության դասերով մեջ արմատավոր եք ցիկայի գաղափարը, որ հայրենիքից ավելի թանկված աշխարհում չկա։ Շնորհակալ եմ ձեր տված գիտելիքների համար։ Մեր պատմն իմանան մեր պատմությունը։ Չէ՞ որ մարդ իրանց խելի սխալներից ելնելով կերտում է իր ապագան։ Շնորհակալ եմ ձեզ ամեն ինչի համար։ Շատ սիրելի ընկերներ։ Կենսաբանությունը գիտություն է ոչ թե կյանքի մասին, այլ կյանքի արվեստ։ Ամեն մի ծաղիկ հիշեցնում է, որ կյանքը անընդհատ վերլուծելու կարիք ունի։ Կենսաբանության դասերը իրական ճանապարհորդություն են դեպի կենդանիակների եւ բնության հետաքրքրաշարժ աշխարհ։ Կենսաբանության նկատմամբ սերը առաջացրեցին Գեր Կարապետյանի, ձեր փոխարինեց ընկեր Հարությունյանը, որը շարունակեց մեր առջև բացել կենդանական եւ բուսական կախարդական աշխարհը, մարդու զարգացման էվոլյուցիա։ Ընկեր Կարապետյան եւ ընկեր Հարությունյան, շնորհակալություն ձեր նվիրվածության, հոգատարության եւ ձեր բովանդակալից դասերի համար։ Հայտնագործությունները սկսվում են իբարց արծից, ինչու ինչպես։ Մեր կյանքը նման է մի մեծ փորձանոթի, ամեն օր փորձ ենք կատարում։ Մեզ բացատրել եք չվախենալ սխալներից, քանի որ դրանք նոր հայտնագործությունների սկիզբ են։ Քիմիայի լեզվով է խոսում բնությունը։ Քիմիան նման է մոգության, իսերդ կատարած փորձերի ժամանակ նորմես մոք զգացին։ Ընկեր Բարսեղյան դուքպես սովորեցացիք քիմիայի արևելը եւ Մենդելեևի աղյուսակը, իսկ ընկեր Մարկարյան ձեր հետ մենք շարունակեցիք այդ կախարդական աշխարհի բացահայտումը։ Շնորհակալություն ընկեր Բարսեղյան եւ ընկեր Մարկարյան։
կարծել գաղթալ, այլև հասկանալ, թե ինչպես է աշխարհը ստեղծվում և փոխվում և զարգանում, աշխարհագրությունը մեզ ցուցանում է յուրահատուկ դրությունը հոգատար վերաբերում ունենալ բնության հանդեպ, դուք մեզ անում եք հեռավոր երկրներ առանց դասասենյակից դուրս գալու։ Դուք մեր առջև բացել եք շատ երկրներ, քաղաքներ, մայրաքաղաքներ, ծովեր և օվկիանոսներ, լեռներ և հովիտներ, իրենց խորհրդավորությամբ մեզ հարազատ են ընկեր Մադացյանի, ընկեր Օսիպյանի և ընկեր Գևորգյանի դասերը, նրանցից յուրաքանչյուրից մենք շատ բաներ սովորեցինք, շնորհակալություն ընկեր Մադացյան, ընկեր Օսիպյան, ընկեր Գևորգյան։ Կարևոր բայը որտեղ ռազմահայտնասիրական դասակցություն են ստանում ապագա զինվորները։ Վերջին զանգի այսօր կարող եմ նստարեն ասել, որ նախնական զինվորական պատրաստության ժամերին ստացել ենք փայլունի դրիքներ։ Հասկացանք, որ հայրենիքը լավ կանոն չէ, այլ մի բուր օրինացող է, որը պարտավոր ենք փայլի ես եւ դու։ Այսօր մենք հրաժեշտ ենք տալիս դպրոցի մեջ ենք որանում մեր պարտականությունը հայրենիքի հանդեպ։ Ձեր շնորհիվ մենք հասկացանք, որ հայրենիքին ծառայելը դա բարձրագույն առաքելություն է եւ մենք պարտավոր ենք դառնալ դրաժնի շարունակողներ։ Շնորհակալություն, պարոն Նավակյան։ Տեխնոլոգիաների դարում ինֆորմատիկայի ուսուցումը մեծ ազդեցություն ունի մեզ վրա։ Այն սովորությունը օգտվել համակարգչի ստիրապետելը բազմաթիվ գաղտնիքների սովորել ազգորիթմական ծրագրավորում։ Շնորհակալություն ընկեր Խաչատրյան։ Ինֆորմատիկայի դասերը հնարավորություն են տալիս զարգացնել թվային գերագիտությունը և պատրաստ լինել նորարարությունների։ 3 տարիների ընթացքում մեզ դասավանդեցին տարբեր ուսուցիչներ, բայց նրանցից յուրաքանչյուրի հետ կթողեց մեր տեխնիկական գիտելիքների զարգացման վրա։ Շնորհակալություն ընկեր Ավետիսյան։ Աղթուլի արժեք զարգացումը ներառում է ոչ միայն խորը գիտելիքներ, այլև ֆիզիկական առողջություն։ Ուստի այսօր ես վերջին զանգի օրը ուզում եմ ասել, որ մենք չենք կարող մեծանալ լիարժեք եւ զարգացման առանց ողջի հանդեպ սիրո։ Շնորհակալություն ձեր նվիրված աշխատանքի եւ առողջության պատրաստության դրական ազդեցության համար։ Ձեր ջանքերի շնորհիվ մենք ոչ միայն ֆիզիկապես ապրապնդվում ենք, այլ սովորում ենք թիմային աշխատանք եւ ճկունություն։ Ձեր դասերը տարածին եւ ուժ եւ վստահություն։ Շնորհակալություն ձեզ ընկեր Աղաջանյան եւ ընկեր Հովսեփյան։ Դրադանաբարը ունի կարևոր եւ բազմակողմանի դեր կրթական միջավայրում։ Նա օգնում է աշակերտներին եւ ուսուցիչներին գտնել անհրաժեշտ նյութերը։ Նրա գրադարանում անցկացվում են գրքերի ցուցադրություններ, մրցույթներ եւ տարբեր կրթամշակութային միջոցառումներ։ Եվ այդ ամենի կողքին կանգնած է մեր սիրելի ընկեր Ազարյանը, համբերատար եւ հոգատար, միշտ պատրաստ մեզ օգնելու։ Շնորհակալություն։ Երկեցողություն, կերպարվես տեխնոլոգիա։ Սրանք այն առարկաներն են, որոնք աշակերտի մեջ ձևավորում են մշակույթ։ Ազգային եւ համաշխարհային մշակույթի հանդեպ սերը ձևավորում եք հենց դուք։ Մեր դպրոցական առօրյան դարձնում եք ավելի գունագեղ, պայծառ եւ հեքիաթային։ Մեծ հնարավորություն եք տալիս ստեղծագործելու։ Շնորհակալություն ձեր նվիրվածության համար։ Ընկեր Աբրահամյան, ձեր դասերը նման են լավ մտածված կոմբինացիայի։ Ամեն քայլը ուշադիր, խելացի եւ իմաստալից է։ Ձեր շնորհիվ շախմատը ինձ համար դարձավ ոչ միայն խաղ, այլև մտածելու նոր ձև։ Շնորհակալ ենք ձեր համբերատարության եւ բարության համար։ Just be cute,
Մեր խորին շնորհակալությունն ենք ուզում հայտնել բազմամասնագիտական խմբին քրտնաջան աշխատանքի համար։ Դուք արժանի եք մեծագույն հարգանքի, քանի որ լինում եք այնտեղ, որտեղ ձեր կարիքը ավելի շատ է զգացվում։ Շնորհակալություն։ Դպրոցի քաղաքում ակնին կատարում են անչափ կարևոր և պատասխանատու աշխատանք, ապահովելով դպրոցի անվտանգությունն ու մաքրությունը։ Շատ հաճախ նրանց ներդրումը անտեսվում է։ Իրեկնատիկ նաև ջանքեր, քանի որ նրանք նպաստում են աշակերտների առողջ, անվտանգ և հարմարավետ միջավայրում սովորելուն, կներեք մեզ երբեմն ջղայնացնելու կամ չլսելու համար։ Դա լավ մանկական չարիչություն է։ Շնորհակալություն։ Դպրոցի տնտեսական գծափոխումներին պարոն Գրիգորյան, շնորհակալություն ձեր նվիրված աշխատանքի համար։ Մեր դպրոցում ամեն ինչ ունի իր տեղը, լինի դա մաքրություն, նորոգում, շնորհակալություն ձեր հոգետար աշխատանքի համար։ Մաղթում ենք ձեզ առողջություն և երբեմնություն։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան։ Եվ իհարկե շնորհանանք մեր դպրոցի բուժքրերին, ընկերություններին և ընկերություններին։ Դուք մեզ համար ոչ միայն որպես մասնագետ եք եղել, այլ ինչպես սիրող մի մարդ։ Այսօր անցնում ենք նոր դաս։ Ինչպես նշանում արա, չեմ ասել չի կարելի նշանալ։ Լավ անցնի, հաջորդ անգամ չկրկնվի։ Գրեք 20-րդ թեստը աշխատում ենք։ Վերջինս տարան, ես ձեզ չեմ խանգարում։ Կներեք։ Աշխատում եք։ Ինչներից վրա եք ծիծաղում, մեզ էլ ասեք մենք էլ ծիծաղանք, մեզ էլ է հետաքրքիր։ Կներեք էլ չի կրկնվի։ Այս անգամ չեք արել ոչ մի դաս, հաջորդ դասին 2 դաս իրար հետևից պատասխանելու եք։ Հաջողություն, ստեսություն։ Բարև ձեզ երեխաներ նստեք։ Մոռացել հիշեցնեմ, ում ծնողը վաղը ներկա չի եղել ծնողական ժողովին, հաջորդ օրը այդ աշակերտը առանց ծնող դասարան չմտնելու, հասկացաք։ Ուրեմն բացեք տետրերը։ Տղա ջան, եթե շատ ես ուզում, կարող ես դուրս գալ հենց հիմա, արի նստի տեղդ։ Հաջորդ անգամ չեք կրկնվի։ Ուրեմն բացատրում եմ նոր պարագրաֆ։ Աղջիկ ջան, եթե շատ ես ուզում, կարող ես դուրս գալ դուռը բացել։ Լավ կներեք, էլ չի կրկնվի։ Տեսնենք։ Ուրեմն բացեք տետրերը։ Այսօր անցնում ենք նոր պարագրաֆ։ Ով է պատրաստ դասին։ Շատ ձեռքեր եմ տեսնում։ Լավ, մածանով կհարցնենք։ Դասը կգա պատասխանելու Ստեփանյան Մարիամը։ 2 րոպե ժամանակ եմ տալիս բոլորին կրկնելու համար։ Ոչ մեկ պատրաստ չի դասին, հեսա զանգը կտա։ Մարիամ կրկնեցիր։ Չեմ յադ։ Արագ։ Լավ, այս դասը չհասցրեցի հարցնեմ դասը։ Հաջորդ դասին 2 պարագրաֆ եմ հարցնելու, պարզ է։ Այո։ Ստեսություն, երեխաներ նստեք։
Յա, էսի չի ադրա տախտակի կեղտորդ, ով է ավակը։ Իսկ ով է հերթապահը։ Ստյոպան, չեմ հասկանում, ես դասարանը մարդ չկա, որ ես անտեր գրա տախտակը մաքրի։ Լավ, նստեք։ Ով է դասին պատրաստ։ Օ, ես ինչքան ձեռքեր եմ տեսնում։ Լավ, ես մատյանով կհարցնեմ։ Քիմիան ուսումնասիրում է։ Յա, բալիկ ջան, ես չեմ հասկանում, այդքան լավ գիտես, արի նստի իմ տեղը դու դասը ասա, ես կամ տեղը։ Յա, այսի չեմ ես դուս տալի, նստի տեղըդ։ Ես կփելագարվեմ ձեր ձեռքը։ Մյուս դասին սաղի դաս եմ հարցնելու, որ բոլորդ պատրաստ ունեք։ Stay tuned։ Սիրելի ուսուցիչներ, ձեր տածած հոգացությունը, ամբերությունը, որոնք ներդրել եք մեզ մեջ, անգնահատելի են։ Դուք մեզ տվել եք ոչ միայն գիտելիքներ, այլ նաև այն բոլոր արժեքները, որոնք մեզ կտանեն դեպի առաջ։ Մենք երբեք չենք մոռանա բոլոր այն դժվարություններն ու հաղթանակները, որոնք դուք մեզ հետ կիսել եք։ Ուսուցիչներ մեր սիրելի կերպ հիմա խիստ պես միշտ բարի, ձեր անսահմանված սրտերում մենք մեր անկյուն ունենք արդեն, ապրելու ենք ձեր սրտերում, ձեր մտքերում, ձեր ուշերում, ու թե նույնիսկ չհանդիպենք էլ այսուհետ, համոզված ենք մեր ամեն մի հաջողությունը ձեռք բերում, ձեր սրտերը հպարտությամբ ու խինդով վերցնելու։ Երբ հաճախում ենք դպրոց, երազում ենք ավարտելու մասին, մենք չենք գնահատում մեր կյանքի անցած այս հետաքրքիր փուլը։ Հիմա երբ եկել է ավարտելու պահը, մենք տխուր ենք, մենք հիշում ենք մեր 9 տարիների անցած ճանապարհը եւ ուզում ենք այն հետ պտտել։ Դուք սիրելի ուսուցիչներ, մեր հետ անցել եք այս հետաքրքիր ճանապարհը։ Ձեզանից յուրաքանչյուրը իր մեծ դերն ունի մեր անձի ձևավորման մեջ։ Այսօր մենք ձեզ ասում ենք շնորհակալություն, շնորհակալություն ձեր բարիության, խստության եւ համբերության համար։ Չարությունը ներելու համար, մեր սիրտն ու հոգին կրթելու համար, կյանքում մեր ճիշտ տեղը ցույց տալ համար, այսօր ձեր արժեք խոնարհվում ենք մենք։ Ուզում եմ այնպես գովել, գտնել խոսքեր այնքան անգիր, այնպես ինչպես չի գովել դեռ ոչ մի սանտիր ուսուցիչ։ Ես դեռ 3 աշխուժուխեն այսպես կանգնած ձեր առաջին, մեծացել եմ հասկացել, որ ծնող եք եղել դուք մեզ։ Սիրելի ներկաներ, մեր այսօրվա կյանքի խաղողորերը, մեր կրթության իրավունքը եւ երջանիկ պահերը հնարավոր են դարձել մեր քաջայի զինվորների շնորհիվ, ովքեր ամեն օր կանգնած են հայրենիքի պաշտպանությանը։ Մենք երբեք չենք բռնում նրանց նվիրվածությունը, քաջությունը, սերը մեր հայրենիքի հանդեպ։ Այսօր ուզում ենք վերջին զանգի այսօրը նվիրել նրանց, մեր հերոսներին։ Մեր սիրելի զինվորներ, խոնարհվում ենք ձեր առջև, ձեր կատարած գործը սուրբ է։ Մենք աղոթում ենք, որպեսզի վերադառնաք տուն առողջ եւ խաղաղ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ, խոնարհվում եմ նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ պատերազմ գնացին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ փառավոր հաղթեցին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ գործի մանկությունը, խոնարհվում եմ նրանց առաջ, որ փրկեցի մանկությունը։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ծնողներ կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ զավակներ կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան, խոնարհվում եմ նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին եղբայրներ, խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին ընկերներ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, ով չունեցան ամուսին, խոնարհվում եմ նրանց առաջ, ով ունեցան ու կորցրին։ Եվ վերջապես խոնարհվում եմ նրանց առաջ, աշխարհում որ փրկեցին իմ անունը, բայց մնացին անանուն։
Ով հայ ժողովուրդ, արթնացեք, մեր սրբազան հողուն ծառայելի պարտիկան չի, դուք ունեք ձեր լեզուն, մշակույթը և հավատքը։ Եկեք ցույց տանք աշխարհին, որ Հայաստանն ապրում է ոչ միայն իր հողում, այլև յուրաքանչյուր հայ սրտում աշխարհի, որ ծառայում է լավինի։ Հայրենիք, մենք ես սիրուն ենք, եկեք ստեղծենք ավելի պայծառ, հզոր ու արդար Հայաստան։ Կեցե Հայաստան, կեցե հայոց ժողովուրդը, կեցե հայոց անմահությունը։
ենք մեր կյանքի կարևոր դիպում, դպրոցի ավարտը։ Դպրոցը մեզ ոչ միայն գիտելիք, այլև ընկերություն, ուժ, կամք և երազանքների հասնելու ձգտում տվեց։ Այս պահին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ուսուցիչներին, իրենց համբերության և նվիրումի համար։ Այսօր փակվում է մեր կյանքի այս գլուխը, սակայն առջևում դեռ նոր ճանապարհներ են բաց։ Վստահ եմ, որ յուրաքանչյուրս գտնելու է իր տեղն այս մեծ աշխարհում։ Վերջին զանգի ողանջները ոչ թե ավարտ են, այլ նոր սկիզբ։ Թող դրանք կազմեն մեր պայծառ ապագայի սկիզբը։ Շնորհավոր բոլորիս վերջին զանգը։ Այժմ բեմ ենք հրավիրում մեր շատ սիրելի դասնեք ընկեր Օհանյանին։ Բարև ձեզ հյուրեր, ծնողներ, շնորհավոր եմ երեխաներ ջանձեր, վերջին զանգը։ Այսօր ձենապասային շարժառ օր է։ Դուք հրաժեշտ եք տալիս ձեր հարազատ դպրոցին, ուսուցիչներին, ձեր ընկերներին։ Դպրոցը ոչ միայն եղել է օգնության դարբնոց ձեզ համար, այլ նաև սովորեցրել է լինել ձեզ ազնիվ, պատասխանատու քաղաքացի ձեր երկրի և ձեր այդինքի համար։ Այսօր մի նոր տուն եք մտնելու դուք, որտեղ պետք է դուք լինեք ավելի զգոն, ավելի պատասխանատու ձեր արարքների, ձեր գործերի համար։ Շնորհավորում եմ բոլորին և բարի երթ ձեզ։ Այսօր կարծես մեր հոգում խինդ ու տակից պիեսիր է Արցունքի միջից նայում ջեր ժպտում եք մենք իրար մեր մեջ հուշերն են ուտար ուրախ տխուր ու խոհեր իսկ շուրջը տակալացքներ դեպքեր այնքան հարազատ մենք ձեզ ասում ենք մնա բարով
Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան, ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր իրական ու կարծես երեքեր դեր դասերու դասարաններ ախ ես ոնց էջեր մակել իմ դասատուն են ջահել ու հնչեց զանգը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով մի քիչ թաց աչքերով կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին բայց ինչ արած մնաք բարով Շատ դժվար ժամանակները ծնում են ուժեղ մարդկանց։ Ուժեղ մարդիկ ստեղծում են հեշտ ժամանակներ։ Հեշտ ժամանակները ապել շատ հեշտ է։ Դրա համար ստեղծում են թույլ մարդիկ։ Իսկ թույլ մարդիկ ստեղծում են դժվար ժամանակներ։ Եվ ես շղթա պտտվում եմ։ Հիմա մենք մի իրավիճակում ենք, որ մեզ պետք են մարդիկ, որոնք ստեղծեն ուժեղ ժամանակներ։ Այսօրվա բեմում կանգնած երեխաները կարծում եմ հենց այդ հերոսներն են, որոնց մենք փնտրում ենք, որոնց անհրաժեշտությունը մենք ունենք։ Եվ ես հուսում եմ, որ այն ամենի չեսօր դուք որ ասում եք երեխեք, լսում եք ինձ, այն ինչ որ ասում եք, դուք դեր սրտից էիք ասում, դուք իսկապես վերապրում էիք, ապրում էիք, զգում էիք ամեն բանը։ Եվ դա խոսքեր չէին, որ դուք այսօր հղում էիք ձեր ուսուցիչներին, որովհետև նրանք ձեր հոգու և մտքի ճարտարապետներն էին ես իմ տարվա մեջ։ Նրանք ձեզ կերտում էին, ստեղծում էին, այնպիսի որ դուք կաք։ Իհարկե մեր ծնողները շատ բաներում են փերանում ու գիտենք մեր տեղը, որ այստեղ մի քիչ թերացել ենք, այստեղ մի քիչ դիսկստացել ենք, այստեղ մի քիչ չարություններ են անում, բայց մենք գիտենք, որ մենք մեր երեխեքին ուղարկում ենք դպրոց և մեծ շնորհակալություն ձեզ Տիկին Ավետիսյան ամեն ինչի համար և գիտենք, որ մեր երեխաները գալիս են դպրոց իսկապես շփվելու գեղեցիկի, բարձրի, վեհի Մենք ուղարկում ենք դպրոց, որպեսզի հաստատ իմանանք, որ վաղը մենք ունենք հերոսներ։ Հերոսը դա միայն այն հերոսը չի, որ լավ հարկեր է վճարում կամ գրվում ասահանում։ Հերոսը դա ուսուցիչն է, հերոսը դա գիտնականն է, հերոսը դա մայրն է, դա հայրն է, որը ստեղծում է ձեր նման լավ երեխեք եւ այս փոքրիկ բալիկների նման երեխեք, որոնք ինձ այսօր պարզապես հոգիս լցրեցին մի հատ ուրիշ լույսով, շնորհակալ եմ երեխեք ջան, որ եկել եք մեր իներոցիների շնորհավորելու։ Ես հիշում եմ, երբ որ առաջին անգամ Ընկեր Միրզոյանը մեր երեխաներին փոքրիկ միջոցառում էր արել, նրանք այնքան միասնական էին, այնքան հավաք էին, այնքան ոնց ասեմ, միասին վազում էին մի ուղղությամբ, միասին պարում էին, միասին ուտում էին արագ, միասին արդեն հիմա թողնում են նույն պատուհանից դուրս փախնում են, դա էլ գիտենք, միասին են անում, միասին գրվում են, այլ դա այն ամենալավ բանը, որ իրենք տանում են իրենց հետստեղից, որ իրենք միասնական են, որ իրենք ընկերասեր են, որ իրենք կանգնած են իրար մեջքին, և դա սիրելի ուսուցիչներ ձեր աշխատանքի արդյունքն է, ձեր ամեն օրվա աշխատանքն է, որ մենք ունենք այսօրվա մեր հերոսները։ Եվ մի բանի մասին եմ ուզում ասել, հա, ուզում էի դա անպայման նշել, Ընկեր Միրզոյան ջան, ես չգիտեմ ինչքան շատ սեր ու հարգանք ունեք մեր երեխեքի մոտ,
Որովհետև ես հիշում եմ, որ Նարեկը երբ որ 5-րդ, 6-րդ, 7-րդ դասում մեր ամեն անգամ ասում եմ, մենք մի հատ Միրզոյանին, ընկեր Միրզոյանին տեսնենք, գրկենք, համբուրենք, դա մեծ հաճույք է եւ շնորհակալություն այդ ամբողջի համար, որ մեր երեխեքին տվել եք։ Սիրելի դասներ, շնորհակալություն, որ մայրիկ եք մեր երեխեքի համար, որ հետևել եք, որ կանգնել եք ամեն մեկի գլխին, որ ցավացել եք ամեն մեկի համար, որ անհանգստացել եք յուրաքանչյուր երեխայի համար, դա մեծ արժեք է մեզ համար։ Մենք գիտենք, որ մենք ուղարկում ենք դպրոց երեխեք եւ գիտենք, որ ունենք ծնող, ունենք մարդ, որը հասկանում է երեխաներին եւ կանգնած է նրանց կողքին։ Սիրելի ծնողներ, ձեզ եմ ուզում շատ դժվար է հիմա ծնող լինել, չափազանց։ Այնքան շատ են պահանջները ծնողների նկատմամբ։ Բայց ի վերջո մենք ենք պատասխանատու մեր երեխեքի համար։ Խնդրում եմ, այդ պատասխանատվության հարցը երբ չանտեսենք, միշտ հասկանանք, որ նրան մեր արտացոլանքն է։ Ուզում եմ ավարտել իմ խոսքը մեկ նախադասությամբ։ Շիրազի հայտնի քահանտողի 6 օրենքն է վերջին։ Մենք խաղաղ էինք մեր լեռների պես։ Դուք հողմերի պես կկոշչիք վայրակ։ Այսօր այս բեմում հնչեց մեր հաղթական պարը։ Եվ ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը եւ մենք բոլորս միշտ իմանանք, որ մենք հենց այդ հաղթական պարով ենք ապրել, որ դա պատահական չի, որ Բերլին ու հայերը պարեցին հենց այդ պարը, եւ πατահական չէ, որ մեր երեխեքը մեծ սիրով դա պարում էին, որովհետեւ մենք կանք, կլինենք ու դեռ կշատանանք։ Հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թաց աչքերով, կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, պիտի գնամ, մնա, բարով։ Ալելույա ողորտի, աղություն ամենեցուն, և ընթոքույքում երկուավության նվարում, ծրկով ավետանից, Իսուսի Քրիստոսի որս Մաթեոսի, պարքեց տեր աստված մեր, ռոսկում է ասե աստված, հետարության, դիարում մերո Իսուսի Քրիստոսի, իսկ մետասան աշակերտքն, գնացին ինգալյա իրլիարն ու ժամատևնոցա Իսուսի պրետեսինս նա, երկիր բագին նմա և ոման կերվացան, իմատուչար Իսուս կոցցավը նոսա և ասը, դբավ ինձ ամեն իշտանքյուն եկինս և եկրի որպես առակյաց ես այդ և ես առակեմս ես գնացեք, այսու հետև աշակերտեցեք զամեն ենթանոքս, մկրտեցեք ես նոսա, անունոր և որդո և ոգույն սրքո, ու ծուցեք մուցապայել զամենին, որ ինչ պատվեցից ես, Իվա ավասիկ ես ընձեզ ըմզամենին ավուրս, մինչև ի կատարավ աշխարի։ Պախան ինչևս հատասվոս, կսկոս հաստվածը, պահապախվայն է ամայն ատացարազն, սանչոս դպրոցի տնօրինությունն, ուսուցչական բազում, աշակերտուկն,
ընտանիք Գերդաստան Սոցան Թովանյան Սուրբ Կերպասվական խաչի վտքո իր խաղաղությամբ Խելքյա հերևելի բանական շնորհագույն արժանավորությամբ առավրել սկիզբ ընթորդ պահաջում դիշտ եւ հավատյան սավտենից ամեն ոտնյան դեր մեր Հիսուս Քրիստոս անունով այդ մեր պրոյեկտից Սուրբ Երեցյան հող Իգեսար քայլություն կոյություն կամ որպես ինքնեսելուկի նսած մեր անաբավություն մեր այսօր եւ թող մեզ պատից մեր որպես ներկաներ պատաբանած եւ միտանից մեզ զիփոսություն այդ քրդյազների շարը զիփոյակայություն եւ դրություն եւ պատասխանատվություն իմ ուրախությունը դիտել այդն ձեր եւ այլ շատ օրեր ցանկանում եմ ձեզ շահկարների գործակիցներին, որ այս քասր ավանդությունը ուղղվել է շարունակի տասնամյակներ, չարվալու տարիներ եւ կապը Աստծո հետ դա նշանակում է իրապես հավիտենականությունը ներգրավությունների մեջ եւ կարողանալ տալ դիմացինին, իսկ դպրոցը դա հենց քրիստոնեական սկզբունքներ են մնակացնում խլապանականություն կամ դարանվեց քրիստոնեության կողմից եւ աստվածաբանորեն նաեւ արդարացավ որ դա ճշմարտություն էր։ Դա դպրոցը մեզ ավելի դարձնում է կարողանալ ճշմարտություն կյանք եւ կարողանալ հարաբերությունները ճշտել դիմացի։ Այսօր շատ դժվար է այլ քրիստոնեությունը անդրադառնալ եւ ամբողջ աշխարհը գնալով մահմեդականության մեջ, որոնք ձեր սիրելի Շնորհակալություն։